Արաքսի վրա կրակեր իջել, երկինքը երկաթի գույն ուներ, թագավորները սուր էին բարձրացնում և աշխարհը սպասում էր պատերազմին, բայց քո աչքերում սաթենիկ կար մի ուրիշ կայսրություն ոչ արյան, այլ կրակի ու սիրո։ Դու եկել էիր ալանների հողից, քամիների պես հպարտ, ազատության պես անհնազանդ, լեռների պես անհաս, իսկ նա Արտաշես արքան, պատերազմի որդին էր, բայց երբ տեսուրը լռեց, ասում են տակիրը սեր էր գրում արյան վրա, Սաթենիկ, քո անունը կայծակ էր խավարում, Սաթենիկ, թագուհի կրակի ու լուսնի, Արտաշեսը եկավ ձի վրա, քարը գետերի միջով, որպեսզի գողանա ոչ թե գա, այլ քո սիրտը։ Ոսկե պարաններ, կարմիր կաշվես անձեր, նա անցավ գետը փոթորկի պես, քեզ տանելու դեպի Հայաստան, ստանելու դեպի Հայաստան, և երբ աշխարհը պատերազմ էր ուզում, դուք դարձաք լեգենդ, քո ծիծաղը լսվում էր պալատներում, բայց քո հոգում միշտ կար տափաստանն է քամի, Սաթենիկ, քո աչքերում այրվում էր արևը, Սաթենիկ, ազատ ծնված թագուհի, թող դարերը մարեն, թող կայսրություններ ընկնեն, բայց քո անունը կմնա երգերի մեջ։ Ասում են, երբ գիշերը իջնում է Արարատի վրա, հին քամիները դեռ շշնջում են քո անունը, և ձիերի հեռավոր ձայնի մեջ լսվում է հին սիրո արձագանքը, Սաթե մի օր լռեք բոլոր երգերը,